Ցեղասպան Օսմանյան կայսրության հետ նոր Թուրքիայի Հանրապետությունը այսօր էլ իր ահաբեկչական ունակություններն ու ռազմական կարողությունները օգտագործում է Արցախի եւ Հայաստանի դեմ։ Իհարկե այդ գործողությունները նա անում է միջնորդավորված Ադրբեջանի ձեռքով, սակայն ոչ քողարկված։ Այս պատերազմի հետևում ակնհայտորեն երևում են ոչ միայն Թուրքիայի ականջները, այլև Թուրքիան ամբողջությամբ։ Ու այդ մասին աշխարհը շատ լավ տեղյակ է։ Պաշտոնական Անկարան Բաքվին տրամադրում է նախադեպը չունեցող ռազմական, քաղաքական, քարոշչական ու բարոյական աջակցություն անբարոյական գործողություններ իրականացնելու համար։ Սեպտեմբերի 28-ին Ադրբեջանի սանձազերծած պատերազմից 1 օր անց պանթուրքիզմի մոլուցքով տարապող Էրդողանը ելույթ ունեցավ ի պաշտպանություն Ադրբեջանի, այնուհետև սպառնաց հայկական կողմին անհապաղ կերպով ազատել գրավյալ տարածքները։ Էրդողանը արդեն հասցրել է վառել բոլոր հնարավոր կամուրջները հեռու և մոտիկ հարևանների հետ, հարաբերություններ փչացնել կամ առավել սրել մի շարք երկրների, այդ թվում ՆԱՏՕ-ի իդաշնակցի։ Աշխարհի թիմ 1 խնդիր հանդիսացող երկրի թիմ 1 ահաբեկիչն էլ այս քնից հետո իրեն իրավունք է վերապահում հայկական կողմին համարել տարածաշրջանի խաղաղությանը սպառնացող ամենամեծ վտանգ։ ՌԻԱ Նովոստիի հետ զրույցի ժամանակ Սիրիայի նախագահ Բաշար Ասադը հայտարարել է, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը դարձել է Ղարաբաղում ռազմական գործողությունների գլխավոր նախաձեռնողը։ Էրդողանն աջակցում է ահաբեկիչներին Սիրիայում, աջակցում է ահաբեկիչներին Լիբիայում։ Նա Ադրբեջանի եւ Հայաստանի միջև Լեռնային Ղարաբաղում վերջերս սկսված հակամարտության գլխավոր հրահրողն ու նախաձեռնողը, այնպես որ ընդհանուր առմամբ նրա վարկը վտանգավոր է։ 2020 թվականի փետրվարին, երբ Էրդողանը ժամանել էր Բաքու մասնակցելու Թուրքիա-Ադրբեջան ռազմավարական գործակցության խորհրդի նիստին, հայտարարել է. Լեռնային Ղարաբաղի հարցը որքան Ադրբեջանի, նույնքան էլ Թուրքիայի խնդիրն է, հավելել էր. Հակամարտության կարգավորման հարցում Թուրքիան շարունակելու է աջակցել Ադրբեջանին։ Թուրքիան խոսքից գործի է անցել։ Նա այսօր աջակցում է Ադրբեջանին բոլոր հնարավոր միջոցներով, ռազմականից մինչև վարձկան ահաբեկիչներ մատակարարելով փոքր եղբորը։